եկեք ինչ ինձ այստեղ եսպայն հետաքրում է որ հասարակակարգը լինի պաշտպան մեզ էլ դա հետաքրում չխախտվի որևէ մի քաղաքացու ազատ տեղաշարժ երեք եմ ասել այսօր եմ ասում քանի որ ձեր ակցիան արտոնված չէ բայց կրում է ոչ բայց կրում է խաղալու բայց կրում է խաղալու ես ձեզ հորդորում եմ դիմեք լիազոր մարմից եթե տեղողականը լինի շարունակական լինի այս ակցիան դիմեք լիազոր մարմից ստացեք համապատասխան ընդդեմությունը եւ դուք արեք այստեղ ես պայն հետաքրում է որ հասարակակարգը լինի պաշտպան մեզ էլ դա հետաքրում չխախտվի որևէ մի քաղաքացու ազատ տեղաշարժ ինչի համար մենք բողոքում ենք ես չեմ ասում կոնկրետ այս քաղաքացիները որտեղ մյուս կողմը հավաքել առասարակ մեր սովորական քաղաքացիներին որոնք չեն կարող մայթը նախատեսված ազատ տեղաշարժումը օգտագործել այո չեն կարող այո քանի որ ձեր կողմից ես առաջարկեցի գնալ շուկայի քաղաքացիները քաղաքացիները մտել են այս հատվածն են մտել շուկայի եւ շենքի արանքը իսկ դուք ակցիայի մասնակից կարող եք մայթել եւ ազատ տեղաշարժումը ես կարող եմ ձեզ հարցնել ես առաջ հետաքրքրվեցինք, թե արդյոք ակնհայտ 100-ից ավելի մարդիկ իրազեկել են իրենց հավաքի մասին։ Իրազեկված չի, ինքը համապատասխանում է հավաքների ազատության, Հայաստանի Հանրապետության օրենքին։ Այսինքն այս շտապ հավաքներ անցկացնելու օրվացի տակ են գնում եւ ինչպես տեսնում եք, կարգ չեն քարտում, հավաքածները ուղղակի իրենց կարծիք են արտահայտում։ Այսինքն համարվում է, որ սա ինքնաբուխ հավաք է։